Բայց օգնական։ Չենք խանգարի մեքենային։ Ամեն դեպքում տարատեսակ պարզաբանումներ են, քննադատություններ, դուք ասելու բան չունեք։ Երբեք չի պառակտել։ Այսինքն բայց ոնց երբեք մի ասեք, երբեք ոնց որ Նիկոլ Փաշինյանին հաջողվում է պառակտել։ Եվ այդ ազատագրության պլանը իչիք է դառնալու այսպես կոչված։ Եթե դուք իմ ասածը պիտի մեկնաբանեք, ուրեմն դուք ինքներդ ձեզ հարցազրույց։ Չէ, մենք ուզում ենք ինքներս ձեզ հարցազրույց։ Ինքներդ ձեզ։ Ուրեմն իմ ասածը մի մեկնաբանեք։ Ինչու՞ չմեկնաբանեք։ Որովհետև եթե հարց եք տալիս, լսեք պատասխանը և վերջ։ Ուղղակի մենք տեսնում ենք, որ իշխանություն չեք տեսնում։ Ներողություն։ Գուցե շատ բան չեք տեսնում։ Վեհարանի ներսում ինչ է կատարում, մենք լավ Դե որ չեք տեսնում, ուրեմն սպասեք, ամեն ինչ կիմանաք։ Դուք եկեղեցու ներկայացուցիչ եք և ուզում ենք, որ դուք լինեք այդ աչքերն ու խոսքը, որ փոխանցեք մեզ, որ մեր միջոցով Ես ձեզ ասացի, փառք տվեք Աստծուն։ Մենք ամեն օր փառք տալիս ենք Աստծուն, բայց շնորհակալ եմ։ Հիմա մենք վեր պիտի իջեցնենք։ Դուք տեսնում եք այդպիսի եկեղեցականների, որոնք ծառայում են Հիմա մենք գործ ենք անելու։ Դուք այս Yandex-ի մեքենան սպասեք։ Դուք տեսնում եք այդպիսի հոգևորականներ, որոնք ծառայում են Աստծուն։